Ձյան բարձրությունը անչափելի է։ Ու ես ամեն անգամ խորը ձմեռ գնալուց միշտ ասում եմ անօթևաններին բարձրաձայն, կարծես նրանք ինձ լսում են։ Ասում եմ՝ դիմացեք։ Ու միշտ ցրտերից հետո տեսնում ովքեր դիմացան։ Արի վախկոտ, վախկոտ արի։ Վախկոտ, արի, արի վախկոտ։ Արի հիմա քեզ կեր տամ, նոր գնամ։ Առաջացի, առաջացի, կեր, կերը լցրել եմ։ Ուտում ա, թող ուտի։ Գնամ տեսնեմ, որտեղ են սիրուններս։ Երևի իրենց թաքստոցում կլինեն։ Այս կողմ այսօր մարդ չի եկել, ոչ մի ոտնահետք, նույնիսկ շները չեն վազվզել, ոչ մի ոտնահետք չկա։ Դու այստեղ ես, ворցուկ։ Այս ձյան ворցուկը այստեղ։ Արի, սիրունս, արի, արի։ Մտնեմ փիսունների մոտ։ Դե կեր, Մուլտիկ ջան, դու կեր։ Լունտիկ, արի ներս, ես գնում եմ շունիկների մոտ։ Արի, սիրունս, ինչի՞ վախեցար, փախար։ Տես, Մուլտիկն ուտում ա, դու էլ արի։ Հանգիստ, ворցուկ, ինձ չեք գցելու, աստիճանները չի երևում, ես զգույշ պետք ա իջնեմ։ Եղավ, Զաբել ջան, իջի, որ ես իջնեմ։ Դժվար ա իջնելը, թե չէ միանգամից, Զաբել, թե չէ միանգամից կընկնեմ ու էլ ձեզ կեր բերող չի լինի, ոտքս կկոտրեմ, դա էլ ու վերջ։ Օй, զգույշ, զգույշ, Զաբել։ Օպա, կարծես թե իջանք։ Հիմա ինչ ենք անում այստեղ։ Թե եկեք գնանք ձեր տեղը, ոչինչ, որ դժվար ա, այստեղ լրիվ ձյուն ա, այնտեղ գոնե ձյուն չի լինի։ Կլցնեմ, կուտեք։ Մի քիչ ջուր ամեն դեպքում այստեղ։ Ինչ ես նվնվում, հն։ Հը՞։ Ինչ ես նվիկներ անում, ворցուկ, իջի մի հատ, գնացինք, դե ընկեք առաջ, գնում ենք այնտեղ։ Այստեղ ինչ կեր լցնեմ, լրիվ ձյուն ա, մինչև արմունկներս գնացինք, լրիվ մեջն են ձների։ Անցեք դե, գնա, Զաբել, առաջ, առաջ, Ավրորա, դու էլ ворցուկ, գնացինք, ընկեք առաջ, իրենց էլ, մինչև ամբողջ ոտքերները ձնի մեջ ա, տեսեք։ Ես էլ եմ լրիվ ձյան մեջ, արի, արի, այ ворցուկ, ворցուկ, արի ասում եմ, ворցուկ, քեզ պետք ա, անիմաստ հաչում ես։ Ինչ աշխատանքներ կատարում են, թող տանեն։ Այ այսպիսին ա ворցուկը, երբ ինձ տեսնում ա, հաչում ա։ Հա։ Գնացիր մի քանի անգամ եկար, բա դե դանդաղ եմ գալիս, Զաբել ջան, չեմ կարա այդպես արագ ես ձեր պես։ Ձյուն ա, հազիվ եմ քայլում, խրված ձների մեջ։ Բա այն Ավրորան ուր մնաց։ Գա որ Ավրորա, արի։ Կերեք սիրուններս, ես տեսնեմ են գիժ Ավրորան որտեղ մնաց։ Ավրորա, ինչ ես կանգնել այդ գագաթին մնացել կանգնած։ Արի, արի սիրունս։ Արի, արի պուպուշս։ Կանգնե մնացել ա կանգնած, լավ, երևի շուտով կգա։ Զաբել, մի հատ էն մամայիդ ասա, որ սարի գլխից ներքև իջնի։ Ուտելիք եմ ցույց տալիս։ Ասում ա, արի, չեմ կարա գամ հասնեմ այդտեղ, Ավրորա, որ քեզ սիրեմ գաս։ Պատկերացնում ես այդքան գամ։ Արի։ Չես գա, մենակ իրանք կուտեն ճաշիկը, տես։ Բա եկար։ Արի, անցի։ Անցի, այստեղ, հեսա սա էլ տամ։ Դե հիմա կերեք։ Ուզում եմ անդրադառնալ երեկ մի մեկնաբանությանը Facebook-ում։ Մեկը իրենից գոհ գրել էր, ինչ ես ձևական նկարելու համար այսքան չոր լցնում, այդքան չոր չեն լցնում։ Ես չգիտեմ դու ինչպես ես կերակրում, առհասարակ կերակրում ես, թե չես կերակրում։ Այս չորը այսպես դրսի կենդանիներին լցնելը նախօրական, նույնիսկ տան կենդանին պետք ա ուտի 300-ից 400 գրամ կեր։ Դա մեկ, երկրորդը լցնում եմ ու իրենք օրվա մեջ ուտում են, որպեսզի սոված չմնան։ Պարզապես պատասխանելու ընդհանրապես ցանկություն չկար։ Եթե մի բան գրում եք, ուրեմն էջը նայեք, ուսումնասիրեք, տեսեք ինչ եմ անում, ինչ չեմ անում, հետո գրեք։ Թե չէ ես ամեն մեկին պատասխանելու ժամանակ իսկապես չունեմ։ Իսկ դու կերեք ворցուկ իմ հետևից չես գալու, դու էլ չես գալու, դու էլ չես գալու, հասկացաք, այստեղ եք մնում, ուտում եք ձեր կերը, իսկ ես իմ դժվար ճանապարհն եմ գնում։ Հաջողություն սիրուններս, լավ պահեք ձեզ։ Ворցուկ հետ անցի, ворցուկ հետ ես անցնում, ворցուկ ինձ չներվայնացնես։ Որձուկին ասա գա էլի։ Ինչ եք ավելի բարդացնում իմ վիճակն ու ձեր վիճակը։ Լավ էլի։ Գնաց է կանգնե ու անիմաստ հաչում է։ Որձուկ լավ էլի, որձուկ, ինչ ես անում, որձուկ։ Զաբել, գնա ասա, չանի էլի։ Սաղում, ինչ լավ ա գոնե, այդտեղ ես նստել։ Ով ա։ Է, ոնց ես, հը՞։ Դողացնում ես։ Լավ։ Կեր, կեր, սիրունս, կեր, տաքացի ես, գնացի։ Է, ինչ ասես, հավատարիմ շուն, ուրիշ ոչինչ։ Տեսեք ձների միջով ինչպես են գալիս։ Այ, արջուկ, բա մնացածն ուր են։ Այստեղով կարանք իջնենք, քոն էլ ձյուն ա, փորձենք, ուրիշ տարբերակ չունենք։ Եկեք, եկեք, մյուսներն ուր են, մյուսներն է կգան երևի։ Ահ, փորձենք մինչև ահավոր շատ ա, բայց ուրիշ տարբերակ չունենք, ճանապարհը սա ա, էն կողմով էլ ա նույնը լինելու։ Եկեք, գնացինք, ուրիշ տարբերակ չկա, գնացինք։ Եկեք, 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 դուք էլ եք, եկեք։ Դու էլ ես լրիվ ձյան մեջ թաղված։ Արի, ինչ անենք էսա։ Հա, սպիտակս։ Եկեք։ Բա ուր ա, մյուս վախկոտը, սևուկը ուր են։ Է, գնացեք, գնացեք, մտեք ներս։ Այ, ես էլ եմ գալիս։ Եկեք, ոնց որ թե հասանք, հա։ Էս կողմով եկե մտել եք ներս դուք։ Ստուգել եք ամեն դեպքում։ Եկեք տեսնենք մյուսները որ կողմերից են գալի։ Էս ջրի տեղը, սիրուն ջան, էստեղ տեղ չկա, եկեք գնանք էն ներսը գոնե, էնտեղ կերակրենք։ Ուй, սևուկը եկավ։ Մնաց մյուս վախկոտը, արի սպիտակ։ 1, 2, 3, 4, եկեք։ Արջուկ, սպիտակին ասա թող գա։ Իր սիրած ճաշիկից կա։ Մյուս վախկոտիկը որտեղ ա։ Արջուկ ջան, հասկանում եմ, որ դրսի մասն ես ուզում, բայց գիտես քանի սանտիմ ձյուն ա դրել։ Արի, արի, վախկոտ։ Արի։ Ես ոնց կարող եմ այդտեղ, արի ներս, ներս արի, վախկոտիկ։ Արջուկ, պուշ արա, թող ներս գա։ Ներս չեկավ, դու դրա համար դուրս եկար, արջուկ։ Լավ, թող էստեղ ուտի, դուք էլ էստեղ կերեք, էլ մի կռիվ տվեք։ Կեր, սպիտակս։ Դու էլ նա գնա կեր, վախկոտ։ Արջուկ, հեսա քոնն էլ։ Հերթապահում ես էլի իրան։ Լավ, դե դու գիտես։ Ինչ ա, արջուկս։ Դե կգաս կուտես, հեսա քոնը տես, ինքն ա ուտում, դե տես։ Ներսում է կա, լավ, մի մտածի, մենակ ինքն ա։ Էն կողմ է կա, մի խոսքով կուտեք, լավ կմնաք, ես գնացի։ Հետո մի տաք տեղ կգտնեք ու կպատսպարվեք, եղավ։ Հա։ Դե գնացի, հաջող։ Դու չէ, ես եմ գնում, դու արի, կեր։ Ահա։ Իրան ասա թող գա։ Դու գնա կեր, ես եմ գնում, դու չէ, պետք չի որ գնաս։ Դու գնա։ Դու գնա կեր, սիրունս, ես եմ գնում։ Այս շարքով ինչ եք հետևիցս գալիս, հա։ Հա, ինչ, ինչ։ Տերերը չեն եկել դեռ, ոտնահետք չկա։ Այսինքն չեն եկել, քեզ չեն կերակրել։ Հա։ Հասկացա, հասկացա, լավ։ Ռեքս, սպասի, ես քեզ հիմա մի քիչ կեր փորձեմ տալ։ Մի հատ դուք հետ անցեք։ Ինչ եք եկել։ Ստիպված ձեռքով մաքրեցի այս ձյան հատվածը մեծ, որպեսզի չոր կարողանամ լցնեմ, այլապես ձյան մեջ կկորեին։ Հետ անցեք, արջուկ, սպիտակ, սևուկ, հետ գնացեք։ Վայ, ձյան զգալի շերտը ամեն ինչ փակել է։ Բացեմ, մաքրեմ, որպեսզի Իսկ հեռուներից լսվում են շների ձայները։ Սիրուն, տեսար դուռը բացվավ եկավ, սպասի արևս մի հատ մաքրեմ, էս բանով մաքրեմ ձյունը, որ կարողանաս ուտես, թե չէ ամբողջը։ Արի սիրուն, այսքանը մաքրել եմ, որ դու ուտես։ Դե գնա։ Սիրուն, մի կռիվ արա, երկրորդն եմ լցրել, կեր խելոք։ Թողեք մաքրեմ էս ձյունը։ Հասկի կամ էլ դու արի կեր, ինչպես կուզեք։ Հա, գամփռ։ Ինչի՞ ա սիրունիկը ջղայնացած, գնացել ուրիշների հետ ես խաղացել, իրա հետ չես խաղացել, հա։ Հլա սա տեսնեմ, իրա հետ չես խաղացել, ջղայնացել, հա։ Հա, սիրուն։ Արի տեսնեմ, ինչ ես բարկացի, մի բարկացի։ Պուպուշս, լավ պայ քեզ։ Գամփռ, սիրունը այնքան նեղացած ա քեզանից, դե ինչ ես նռնվում, այնտեղ կա, արի կեր, որ ուզեց էս կողմ ուտի։ Հասկի, այ հասկի։ Հետո կգաս կուտես, եթե հիմա չես ուզում, հեսա կա։ Հա, սև գամփռ, քոնն էլ էն կողմը կգամ հեսա վերջացնեմ։ Հա, սիրունս, մի նեղվի, հենա, տես, երկու տեղ կա գամփռ էստեղ, հիմա բերեմ քեզ էլ էն կողմը տամ, մաքրեցի, խնդրեցին էս մաքրող հարմարանքը վերցնել, մաքրեն բերեն, ասի հա, թող մաքրեն բերեն, էս ընթացքում ես ձեզ կերակրեմ, լավ։ Գնամ սևուկին տանեմ էն կողմը, էստեղ մաքուր արի, էստեղ։ Էստեղ կեր։ Ինչ եք նայում, նույն բանն ա, ինչ եք խանդում։ Եկեք, դուք ձերը կերեք, իրենքն է, թող իրանն ուտի։ Սիրունս, սիրունս, վերջերում մի քիչ նեղված ես երևում։ Ո՞վ ա քեզ նեղացրել։ Կարող է դու ես նեղացրել։ Մի հատ խաղա հլա սիրունի հետ։ Վայ, բարի շեք։ Սա ագռավները, գիտեք, ինչ են գալիս, չոր կեր ա մնացել, գալիս են հատիկ-հատիկ վերցնում, գնում են, այ այսպես։ Թողնում եմ և ագռավներին, և սոված շունիկներին։ Գալիս են, այսպես ծիտիկները, ագռավները վերցնում, գնում են։ Դե գնացի, հա, հա, քեզ է սիրեմ։ Խանդում ա է մեկը մյուսին, վայ, վայ, վայ։ Վերջ։ Կուտեք կամ կթողեք սովածները կգան կուտեն, եղավ։ Դե հաջողություն։ Ծիտիկներն են։ Տեսեք, գալիս են ագռավները, ծիտիկները, ինչ կարողանում են, ուտում են։ Դե լավ, դուք խելոք խաղացեք։ Գժեր։ Ճանապարհիցս մենակ դուրս եկեք, ես գնամ, հետևիցս մի եկեք, դուք խաղացեք, լավ։ Իշ։